Ողջույն, հարգելի ունկնդիրներ, Հայաստանի հանրային ռադիոյի եթերում ապրել եւ սովորել միասին նախագիծն է, այն իրականացվում է հույսի կամուրջ հաշմանդամություն ունեցող երեխաների եւ երիտասարդների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության հետ, ընտանեկան միջավայր եւ համայնքային ծառայություններ Հայաստանի երեխաների համար ծրագրի շրջանակում։ Հիշեցնեմ, հաղորդման գործընկերներն են World Vision Հայաստան զարգացման եւ բարեգործական միջազգային կազմակերպությունը եւ Հայ օգնության ֆոնդը։ Այսօր մենք կշարունակենք դիտարկել Տավուշի մարզում ներառական կրթության համակարգի ներդրման գործընթացը, նաև կանդրադառնանք հանրակրթական դպրոցներում անհատական ուսուցման պլանների մշակման եւ իրականացման գործընթացին։ Իմ այսօրվա զրույցը դարձյալ ես կվարեմ հեռավար տարբերակով տեսակապի օգնությամբ սիրով ուզում եմ ողջունել Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության նոյեմբերյանի գրասենյակի տնօրեն Լուսինե Անտոնյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այրումի միջնակարգ դպրոցի տնօրեն Արմինե Հակոբյանին, բարև ձեզ։ Մեր զրույցին նաև մասնակցում է ծնողներից մեկը 7 տարեկան Արենի մայրը Անուշ Հարությունյանը, ողջունում եմ ձեզ։ Եվ բնականաբար կխնդրեի, որպեսզի որպես այսպես ամփոփ տեղեկատվություն առաջինը խոսքը փոխանցեի Հույսի կամուրջի նոյեմբերյանի գրասենյակի տնօրեն Լուսինե Անտոնյանին։ Լուսինե, ինչ իրավիճակ է Տավուշի մարզում, ինչ ծրագրեր են արդեն իրականացվել եւ ինչ ունենք այսօր։ Շնորհակալություն։ Ուզում եմ ակունքներից գալ, հանրակրթության ոլորտում ներառական կրթության իրականացման նախաձեռնությունը սկսվեց դեռևս 2001 թվականից, երբ Հույսի կամուրջ կազմակերպության եւ Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարության միջև փոխըմբռնման հուշագիր ստորագրվեց։ Այնուհետև գործընթացը ընթացավ այսպես բուռն փուլով։ 2011 թվականին Տավուշի մարզը ընտրվեց որպես փորձնական մոդել, որտեղ ներդրվեց ներառական կրթության իրականացման համակարգը։ Եվ ասեմ, որ Տավուշյան փորձի վրա էր մեծապես, նաև որ հետագայում արդեն 2014 թվականին հանրակրթության մասին օրենքում տեղի ունեցան փոփոխություններ, լրամշակումներ եւ ներառական կրթությունը դարձավ պետական քաղաքականություն։ Այնուհետև, երբ ներդրվեց մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունների տրամադրման եռաստիճան համակարգը, արդեն կառավարության կողմից հաստատված պլան ժամանակացույցով մարզերը անցում կատարեցին համընդհանուր ներառական կրթության համակարգի անցման եւ Տավուշի մարզը անցավ համընդհանուր ներառական կրթության այս համակարգին 2017 թվականին։ Ինչ խոսք, մեզ համար ավելի հեշտ էր գնալ այս ճանապարհով, որովհետև մենք առաջամարտիկն ենք մեր երկրում ներառական կրթության գաղափարի ներդրման, ներառական կրթության կազմակերպման եւ մեր փորձը, որ մենք ունենք դեռևս 2011 թվականից, այն մտածողությունը, արժեհամակարգը, որ արդեն իսկ ձևավորվել էր մեր մեջ այս տարիների ընթացքում եւ մեր հանրակրթական դպրոցներում մեծապես մեզ օգնեցին արդեն պարարտ հողի, պարարտ հենքի վրա այսպես մեծ քայլերով արդյունավետ կերպով գնալ դեպի համընդհանուր ներառական կրթության կազմակերպմանը։ Այսօր ամբողջ մարզի բոլոր 80 դպրոցներում իրականացվում է համընդհանուր ներառական կրթություն, դպրոցներում ստեղծված են մանկավարժահոգեբանական աջակցության ծառայություններ, Հույսի կամուրջ կազմակերպությունը Տավուշի մարզում իրականացնում է տարածքային մակարդակում մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունների տրամադրման գործառույթը, դպրոցների եւ նախադպրոցական հաստատությունների հետ ձևավորված են ամուր գործընկերային հարաբերություններ, ամեն շաբաթյա գրաֆիկային այցերով մեր բազմամասնագիտական թիմերը գտնվում են դպրոցներում, մատուցում երեխաներին անհրաժեշտ մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունները, մեծ ռեսուրսներ եւ ջանքեր են ուղղվում նաեւ դպրոցների մանկավարժահոգեբանական աջակցության ծառայություն մատուցող ռեսուրսի կարողությունների հզորացմանը, դպրոցում ներառական միջավայրի խթանմանը, ասեմ, որ ունեցել ենք տարբեր դժվարություններ,
հաղթահարել ենք բազում կարծրատիպեր ծնողների, ընտանիքների, համայնքի մոտ, դպրոցներում, բայց այսօր նայելով անցած տարիների հետ կատարված աշխատանքին, մեր տեսլականին, վստահաբար կարող ենք ասել, որ մենք այո հաջողել ենք եւ դրա լավագույն հավաստիքը այն է, որ այսօր մեր բոլոր երեխաները գտնվում են դպրոցում, ստանում են իրենց կարիքներին արձագանքող եւ կարողությունների հզորացմանը միտված լիարժեք, որակյալ, մատչելի, հասկանալի ներառական կրթություն։ Եվ այո, կարող ենք ասել, որ ներառական կրթությունը դարձել է յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի լիարժեք իրացման երաշխիք։ Այմա փորձենք հասկանալ դպրոցի օրինակով ինչ իրավիճակ է, խոսքը փոխանցեմ Այրումի միջնակարգ դպրոցի տնօրեն Տիկին Արմին Հակոբյանին, ձեր դպրոցի օրինակով ինչ ունեք մեզ ասելու, խնդրեմ։ Ինչպես արդեն նշվեց, Տավուշի մարզի մի քանի դպրոցներ ներառական կրթությունը սկսել են իրականացնել 2011 թվականից, մեր դպրոցն էլ է մտել այդ ցանկի մեջ եւ մենք արդեն տարիներ շարունակ իրականացնում ենք այդ կրթությունը համագործակցելով տարածքային կենտրոնի հետ, Հույսի կամուրջ, Նոյեմբերյանի գրասենյակի հետ։ Սկզբում իհարկե դպրոցը չուներ լիարժեք թիմ, մասնագետներով հագեցած, բայց արդեն այդ թիմը հագեցած է, եթե որևէ մասնագետի կարիք էլ կա, այն լրացվում է Հույսի կամուրջի կողմից, կազմակերպության կողմից, ամեն շաբաթյա այցերը աշակերտների, թե օգնում են աշակերտներին, թե մանկավարժներին, թե ուսուցչի օգնականներին ու ընդհանրապես ամբողջ թիմին աջակցությունը անընդհատ է լինում ամեն շաբաթ։ Եվ իհարկե երևում է այդ աշխատանքը մեր աշակերտների վրա, թե ուսուցիչները նամանավանդ դասղեկ դասվար կապը անընդհատ իրականացվում է դա, անընդհատ ուշադրության տակ են այդ աշակերտները։ Այս պահին դպրոցում ունենք 8 կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտներ տարբեր աստիճաններով, ունենք եւ թեթև, եւ միջին, եւ ծանր, եւ խորը արդեն վկայագրված աշակերտներ, եւ Արենը մեր առաջի դասարանցի աշակերտն է, իհարկե մի աշակերտ եւս ունենք առաջի դասարանում, Ալեքսը, որոնք արդեն վկայագրվել են եւ Արենի մոտ շարժողական ֆունկցիայի ծանր խանգարումով այդպիսի վկայագիր է ստացել Արենը, շատ ենք ուզում, որ ավելի առաջ գնա մեր Արենը եւ աշխատում ենք յուրաքանչյուր պայման ստեղծել, որպեսզի կարողանա ավելի լավ լինել նրա զարգացումը, ավելի առաջընթացը զգալի լինել։ Մինչ մենք կլսենք Արենի մայրիկին, Տիկին Հակոբյան, արդյոք այսօր դասվարը, դասատուն, ով աշխատում է մի ամբողջ դասարանի հետ, այդ թվում նաև հատուկ կրթական այսպես կարիք ունեցող երեխաների հետ, մի փոքր տարբերվող այսպես երեխաների հետ, առանց օգնականների կարողանում է այդ բեռի տակից դուրս գալ, որովհետև քիչ չեն այն օրինակները, երբ ասում են այ դասատուին օգնականներ են անհրաժեշտ։ Առանց օգնականների չի, իհարկե մենք ունենք կատարյալ թիմ կարելի է ասել, լրացված տարբեր մասնագետներով, այդ մասնագետների օգնությամբ է լինում Արենի ուսուցումը։ Իսկ այ հոգեբանների ինչ խումբ է աշխատում, մի փոքր մեզ պատմեք այ ընդհանրապես գործընթացը ձեր դպրոցի օրինակով ինչպես է իրականացվում։ Ուրեմն ունենք եւ ուսուցչի օգնականներ, եւ սոցիալական մանկավարժ, հատուկ մանկավարժ, հոգեբան, եւ այդ թիպով կարողանում են իրականացնել ամբողջ աշխատանքը, իհարկե նորից եմ կրկնում, Նոյեմբերյանի մեր տարածքային Հույսի կամուրջի գրասենյակի ամբողջ թիմի հետ համատեղ։ Այցերը ամեն շաբաթյա կատարվում են։ Լուսինե, արդյոք բավականացնում են ձեր ռեսուրսները, որպեսզի կարողանաք մարզի բոլոր դպրոցների հետ հավուր պատշաճի կազմակերպել գործընթացը։ Ես գիտեմ, բոլոր դպրոցներն են արդեն անցել ներառական կրթական համակարգին, ինչ խոսք ծանրությունը մեծ է, բայց եւ այնպես Տավուշի մարզի օրինակը կարելի է ընդհանուր առմամբ հաջողված համարել, թե ոչ, թե դեռ շուտ է գնահատականներ տալ։ Ես կարծում եմ, որ այո, մենք այսօր կարող ենք խոսել մեր հաջողություններից, ձեռքբերումներից, իհարկե սա ճանապարհ է,
եւ ներառական կրթությունը արժե համակարգ է, մտածողություն է, որը մեկ օրում, մեկ միջոցառմամբ, մեկ ծրագրով հնարավոր չէ փոխել։ Դա ամբողջ մի մոտեցումների շարք է, որ պիտի փոխենք մեր մտածողությունը, մեր գործելակերպը եւ վարակենք այս կարևոր արժե համակարգով նաեւ մեր կողքին գտնվող մարդկանց, բայց ամենակարևորը, որ ներառական կրթությունը դա մարդու իրավունքի, երեխայի կրթության իրավունքի իրացման կարևոր գրավականն ու երաշխիքն է։ Եվ եթե մենք նայում ենք ներառական կրթության կազմակերպմանը այս համատեքստում, ապա այն կարևոր մի պահանջ է, կարևոր հրամայական է, որի կրողը եւ տարածողը պիտի դառնա մեզնից յուրաքանչյուրը։ Ինչ խոսք մենք ամեն օր աշխատում ենք մեր ոչ անվերջանալի ռեսուրսները հնարավորինս օպտիմալ տեղաբաշխել, անել այնպես, որպեսզի որևէ երեխա չտուժի, դուրս չմնա գործընթացից եւ ասեմ ավելին, որ մենք այս առումով ձգտում ենք, որպեսզի դպրոցները, ուսուցչական համայնքը եւ դպրոցի աջակցության թիմերը օր-օրի ավելի զորեղանան։ Մենք ներշնչում ենք նրանց այն հավատը, որ լիարժեք ներառական կրթությունը դա ոչ թե ծառայությունն է, դա հենց այն դպրոցական միջավայրն է, որը պիտի ստեղծեք դուք ինքներդ ձեր դպրոցում, յուրաքանչյուր, այդ թվում նաև կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար։ Եվ երբ կա այս փոխըմբռնումը, երբ կա այս պատրաստակամությունը միասին աշխատելու, ավելին, երբ թիմի լիարժեք անդամ է դառնում նաև ծնողը, ով լավագույնս գիտակցում է իր երեխայի կարողությունները, կարիքները, իրավունքները, շահերը եւ դառնում է նրա կրթության իրավունքի պաշտպանն ու երաշխավորը, հավատացեք բոլոր դժվարությունները շատ հեշտ կարողանում ենք հաղթահարել։ Մի բան եւս ուզում եմ ընդգծել, մենք այս տարի բավականին ճգնաժամներ ունեցանք համավարակի պատերազմական իրողությունների տեսքով, ինչը մեզ տևական ժամանակ ստիպեց մեր աշխատանքները կազմակերպել այսպես առցանց հեռավար եղանակով եւ այստեղ ես ուզում եմ ասել, որ նաեւ այս համատեքստում մենք լրացուցիչ հնարավորություններ մոբիլիզացրինք առցանց հեռահաղորդակցության մեր վերապատրաստումների զգալի մասն ենք այսօր մենք կազմակերպում առցանց հարթակներով, ինչու՞ չէ նաև ծառայություններն ենք կազմակերպում հեռավար հարթակներով եւ գրեթե վերացել է այս տարածական անջրպետը մասնագետի, երեխայի, ծնողի միջև, ծառայությունը դարձել է ավելի այսպես հասանելի, նաև մտել է երեխայի տուն, ընտանիք, ծնողը ավելի իր համար պարզորոշ է դարձրել ինչ տեսակ աջակցության կարիք ունի երեխան, որովհետև ֆիզիկապես գտնվում է նրա կողքին տեխնիկական այդ հարցերը լուծելու համար եւ ասեմ ձեզ մենք այստեղ մի նոր պոտենցիալ ենք բացահայտել մեր աշխատանքների արդյունավետությունը մեծացնելու, որը հաջողությամբ օգտագործում ենք եւ օգտագործելու ենք։ Այնպես որ եթե կա կամք, եթե կա ցանկություն, եթե կա մարդասիրություն, հավատ սեփական ուժերի եւ դիմացինի կարողության նկատմամբ, հավատացեք, որ արդյունքները արձանագրվելու են անխոս։ Այժմ ուզում եմ խոսքը փոխանցել 7-ամյա Արենի մայրիկին, Անուշին։ Անուշ, ինչ խնդիր ուներ երեխան եւ ես գիտեմ, որ դուք ունեիք որոշակի մտավախություններ, երբ երեխան հատուկ դպրոցից տեղափոխվում էր միջնակարգ դպրոց։ Պատմեք մի փոքր ինչպիսին էր այ առաջին ժամանակահատվածը, ինչպես համակերպեցիք եւ ինչպես ընդունեցին Արենին դասարանում։ Արենը ունի մանկական ուղեղային կաթված, հիմա 7 տարեկան է եւ այս տարի հաճախել է դպրոց։ Ուզում եմ մի քիչ ավելի խորքային գանք, երբ որ ասում էր, երբ յուրաքանչյուր երեխա անկախ իր կարողություններից ունի որակյալ ներառական կրթության իրավունք, այսինքն միայն երեխայի անկարողություններով չէ, որ պայմանավորված է, թե այդ երեխան ինչերի կարող է հասնել իր կյանքում, նաև իր կարողություններով է պայմանավորված, այս դեպքում մեր երեխաները շատ կարողություններ ունեն, որոնք պետք է զարգացնենք, եւ երբ Հայաստանում արդեն ներառական կրթությունը դարձել է երեխայի կրթության իրավունքի երաշխիք եւ նպատակաուղղված է որակյալ կրթության մասնակցությանը ավելի մատչելի լինելուն, մեր հասարակությունը պիտի հասնի նրան, որ կրթության առանձնահատուկ պայմաններ ունեցող երեխաների համար ստեղծվի բոլոր անհրաժեշտ պայմանները, քանի որ սա ամենախոցելի խումբն է երեխաների եւ
այս գործընթացին առավելագույնս մասնակցելու համար ոչ միայն պետությունը, դպրոցը նաև շատ մեծ դեր ունի ընտանիքը, ծնողը, քանի որ առանց այդ շղթայի հնարավոր չէ պատկերացնել այդ process-ը եւ շատ ծնողների սխալ մտածելակերպի պատճառով հիմա շատ երեխաներ զրկված են իրենց կրթություն ստանալու իրավունքից եւ ինչպես ես շատ ծնողներ ունեն մտավախություններ, թե ինչպես կընդունեն իրան վասալյակով երեխային դպրոցում, դասարանում եւ բայց պետք է հասկանանք մի բան, որ այդ բարդ փուլը պետք է կարողանալ անցնել։ Այսինքն դա հենց այնպես չէ, փուլ անցնելով, երբ որ դու հետագայում տեսնում ես, որ քո երեխան սիրվեց դպրոցում, քո երեխան սիրվեց դասարանում եւ ստեղծվեց կապը դասղեկի հետ, դու հասկանում ես մի բան, որ այդ պետք է այդ ճանապարհը անցնել, որպեսզի կարողանաս այդ արդյունքին հասնել։ Այսինքն այս աշխատում է, այս տեսլականի համար աշխատում է մի ամբողջ մեծ թիմ եւ այդ թիմը շարժվում է առաջ, այսինքն հետ գնալու ճանապարհ չկա, սա այն ճանապարհն է, որ մենակ առաջ պետք է նայես, հասկանալով ներկան, գիտակցելով ռեալ ներկան եւ մենակ առաջ նայելով։ Եվ հաշվանդամությունը, ասպես, իրոք դատավճիռ չէ, սա ապրելակերպ է եւ պետք է կարողանալ ճիշտ ապրել եւ երբ սա կգիտակցի յուրաքանչյուր հաշմանդամություն ունեցող ծնող, ուրեմն այս երեխայի նկատմամբ նաև հասարակության վերաբերմունքը կփոխվի։ Այսինքն մեզանից է կախված, թե հիմա այս պահին դպրոցում ինչպես ընդունեցին մեր երեխային։ Ճիշտ է, սկզբից դժվար էր երեխաների համար շատ ուրիշ ձևի էր, որ իրենց նման չէ երեխան, բայց հիմա ասեմ հիանալի սերունդ է հիմա մեծանում, երբ որ դասարանում ես ամեն օր տեսնում եմ իր դասընկերներին, իրենց դասամիջոցների ժամանակ այդ վերաբերմունքը իրենց գալիս են ասում են արեն գրիչդ կտաս կամ ռետինդ կտաս ինձ արեն, հետո գալիս ասում են արեն շնորհակալություն, ես եմ տալիս, իհարկե ես եմ տալիս, բայց գալիս են երեխայից են շնորհակալություն հայտնում, հասկանում ես, որ սա արդեն ուրիշ սերունդ է եւ իրանք գիտակցում են, գնահատում են, գալիս ասում են արեն արի իրար հետ նկարվենք, այսինքն սա մի միջավայր է ստեղծում, դրան բնականաբար ազդում է նաև դասղեկը, որը շատ կապված է, շատ յուրահատուկ ձևով է իրականացնում դասը process-ը եւ կարողանում է երեխայի տալ այն, ինչը մինչեւ այդ իր համար դժվար հասանելի էր, մատչելի չէր։ Եվ այս դեպքում ուզում եմ իրոք խորին շնորհակալությունը հայտնել մեր դպրոցի ուսուցչական կոլեկտիվին, բոլոր մանկավարժներին, որ կարողացան Արենին այսպես ներառել դասարանում եւ առավելագույնս տրվեց իրան ամեն ինչը։ Եվ ինքն էլ ամեն առավոտ արդեն երբ սարթնում է, ասում մամա գնանք դպրոց։ Այսօր հիմա մենք դպրոց չգնացինք, այս եթերի պատճառով որ ճուշանանք եւ ինքը զարթնեց ու անմիջապես ասաց մամա գնանք դպրոց։ Այսինքն երբ որ դու տեսնում ես երեխան արդեն ծկտում է, ինքը ունի ուժեղ կողմեր եւ այդ ուժեղ կողմերը զարգացնելով դպրոցում ինքը կարող է հասնել յուրաքանչյուր հաջողության եւ եթե դա նույնիսկ 1% է, ծնողը պարտավոր է այդ 1% ապահովել, որպեսզի երեխան հետագայում կարողանա գտնել իր դերը, գտնել իր կյանքում իր դերը եւ կարողանալ առաջ գնալ։ Անուշ, հասարակության մեջ ինչ է փոխվել ընկալումներում, նույն ծնողները ինչպես են վերաբերում դասարանի, բակ երբ իջնում եք զբոսնելու, ինչ փոփոխություն, արդյոք այն կարծատիպերը կոտրվել են, եթե տարիներ առաջ մենք լսում էինք, երբ մի փոքր այսպես տարբերվող երեխան ծնողի հետ իջնում էր բակ, այլ ծնողները իրենց երեխային այսպես փորձում են իրենց մոտ կանչել եւ ասում են այ գործ չունես իր հետ։ Հիմա այսօր ինչ է փոխվել հենց ձեր բակի, ձեր դպրոցի, ձեր ծնողների օրինակով։ Ուրեմն ես հիշում եմ, երբ որ մենք փոքր էինք, երբ որ հաշմանդամություն ունեցող երեխայի էինք հանդիպում, ես իմ օրինակով եմ ասում, մենք էլ այն ժամանակ ճիշտ ձևով կրթված չենք վախենում էինք, մտածում էինք, նույն երևի դա նաև մեր ծնողների սխալն էր, որ մեզ չէին նախապատրաստել, որ բացի ձեզնից կան նաև ուրիշ ձևի երեխաներ, որոնց պետք է վերաբերվել ինչպես ձեզ, բայց հիմա երբ որ տեսնում ես իրան իր հեծանիվով ֆուտբոլի դաշտում ինքը զբոսնում է, հավաքվում են իր մոտ երեխաները, արդեն գիտեք շատ դեպքում ծնողից է կախված թե ինչ կմտածեն։ Ես իմ առաջ այսպիսի մի պայման եմ դրել, որ ինձ հետաքրքիր չի, թե ինչ կմտածեն այն մարդիկ, որոնք այլ կարծիք ունեն իմ երեխայի կարողությունների եւ անկարողությունների հետ կապված։ Ես մտածել եմ, որ պետք է կարողանալ ապացուցել
որ նա ճիշտ է ունի որոշակի խնդիրներ, տարբերվում է մնացածից, բայց կարող Բայց է լիիրավ նաև անդամ է հասարակության եւ դա դատավճիռ չէ եւ ոչ ոք ապահովագրված չէ։ Այո, եւ դպրոցում նույնպես երեխաները շատ սիրով, շատ հոգատարությամբ իրան վերաբերվում են։ Ես հիմա հասկանում եմ, որ դպրոցում էլ է շատ բան փոխվել, բայց նաև այս մեզանից է կախված այդ ամեն ինչը։ Մենք պետք է կարենանք յուրաքանչյուրիս ծնողները առաջ երթին, ընտանիքը, երբ որ ընտանիքը երեխային փակում է տանը, ամոթ է չտեսնեն երեխային, դա ամենամեծ սխալն է, երբ որ երեխային դու փակում ես, զրկում ես ամեն ինչից։ Պետք է երեխային կարողանաս ապահովես այդ ամեն ինչով, եւ արդեն հասարակությունն էլ կտեսնի, որ չէ, դա իրոք ամոթ չի։ Դա խնդիր է, որը պետք է կարողանալ հաղթահարել։ Այսինքն, այսպիսի մի խոսք կա, չէ, երբ որ ասում է ուժեղ չի նա, որ ուժեղ վերեկենում եւ քայլում, ուժեղ չի նա, որ կարողանում է ինչ-որ խնդիրներից առաջ քայլել, այլ նա, ով այդ խնդիրները կարողանում է տեսնել, դերկենալ եւ առաջ շարժել։ Պետք է միայն այս ծնողները այս մոտեցմամբ առաջնորդվեն եւ իրենց երեխաներին չզրկեն իրենց կրթության որակյալ իրավունքից։ Ես ուզում եմ կրկին անդրադառնանք երեխա ծնող ուսուցիչ այդ եռյակին, այդ կապին եւ փորձենք վերլուծել, որոնք էին այն հիմնական խոչընդոտները, որոնք հաջողվեց արդեն հաղթահարել դպրոցում, նաեւ հույսի կամուրջի մասնագետների օգնությամբ եւ ինչ անելիքներ ունենք դեռ արժևում, որն է հիմնական, այսպես խոցելի տեղը։ Տիկին Հակոբյան, ինչ կասեք։ Անելիքները բնականաբար շատ են եւ ավելի շատ դժվարությունը երևի կախված էր ծնողներից, որովհետեւ ծնողը չէր ուզում ընդունել, շատ ծնողներ բնականաբար չէին ուզում ընդունել, որ իրոք իրենց երեխաները կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեն։ Նրանց թվում էր, թե դրանով կվիրավորեն իրենց երեխաներին։ Ու շատ մեծ աշխատանք է կատարվել թե դպրոցի կողմից, թե հույսի կամուրջի կողմից այդ ծնողներին համոզելու, որ դա իրենց երեխաների համար է, ի նպաստ որակյալ կրթություն ստանալու։ Եվ աշճանաբար այս կարծրատիպը վերանալով հիմա արդեն ծնողները կարողանում են լավ հասկանալ, երևի լիարժեք հասկանալ, որ իրոք թե դպրոցը, թե տարածքային կենտրոնը մտածում է իրենց երեխաների մասին, որպեսզի կարողանան հասարակության մեջ դրսևորվել որպես լիարժեք մարդ։ Իսկ երբ ծնողը գալիս էր իր երեխային բերում դասարան եւ տեսնում է, որ պետք է նաեւ դասարանում իր երեխայի կողքին նաեւ հավասարի տեղ զբաղեցնի հատուկ կրթության պայմանների կարիք ունեցող երեխան, ինչպիսին էր նրանց վերաբերմունքը։ Կարող է սկզբում մի քիչ վերաբերմունքը այլ էր, մտածում էին, որ ուսուցիչը ավելի շատ ուշադրություն կդարձնի այդ երեխային, իրանց երեխայի ուսուցումը մի քիչ ավելի թերի կլինի, բայց քանի որ կա թիմը, կա ծնողի դրական վերաբերմունքը, ինձ թվում է արդեն այդ ամեն ինչը կարելի է թեկուզ մի 90%-ով հաղթահարված համարել, որ ծնողները արդեն այն աշակերտների, ովքեր արդեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք չունեն, այդ ծնողները համենայն դեպս արդեն այդ մտածելակերպը չունեն։ Բայց իրենց հետ եւս տարվել է անհատական հոգեբանական աշխատանք, իհարկե դա արվում է ծնողական ժողովներին, այո, արվում է եւ նրանք դրական վերաբերմունք ունեն արդեն այս աշակերտների հանդեպ։ Ինչ կասեք, խնդրեմ։ Ցանկացած ծնող բնականաբար մտածում է իր երեխայի ապագայի մասին, որպեսզի կարողանա ինտեգրվել հասարակության մեջ, եւ ես շնորհակալ եմ այն ծնողներին իդեմս անուշի, որոնք կարողանում են լիարժեք օգնել իրենց երեխային։ Դա շատ կարևոր է իսկապես նաև այն միտքը, որ հնչեց քիչ առաջ, որ իսկապես ծնողները չպետք է թաքցնեն այդ խնդիրը եւ չպետք է իրենց երեխային մեկուսացնեն հասարակությունից։ Ցավոտ խնդիր է նաեւ գրականությունը, այդ ձեր դպրոցում ինչպես է այդ հարցը լուծվել, չէ՞ որ հատուկ գրականություն է նաեւ պահանջվում կրթության հատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար։ Ինչպես հաջողվեց այդ հարցը լուծել։ Հիմնականում լրացվել է մեր տարածքային կենտրոնի կողմից, հիմնականում։ Բայց նաև դպրոցն է արդեն միջոցներ տրամադրում
որպեսզի այդ երեխաների կրթությունը ավելի բարենպաստ պայմաններում լինի։ Շատ լավ, ինչ կասեք մեզ Լուսինե, այ հիմնական խոչընդոտները որոնք են, որոնք հաջողվեց Հույսի կամուրջի թիմի օգնությամբ հաղթահարել եւ ինչ անելիքներ կան դեռ առջևում։ Արդեն նաև նշվեց եւ տնօրի եւ Տիկին Հակոբյանի կողմից, որ որակյալ կրթության կազմակերպումը երեխայի համար դա համագործակցված process է, այսինքն կրթության կազմակերպման process-ի բոլոր մասնակիցները պիտի լիարժեք կատարեն իրենց դերակատարումը, որպեսզի մենք կարողանանք խոսել որակյալ ներառական կրթության կազմակերպման մասին, ունենք ուսուցիչների պատրաստակամությունը որակյալ կրթության կազմակերպման եւ հանձին ծնողի ունենք ակտիվ դերակատարագույնս պատկերացնում է իր երեխայի կարիքները, ինչպես պահանջատեր է իր երեխայի համար պատշաճ որակյալ կրթական գործընթաց կազմակերպելու համար։ Ցանկանայք որպեսզի լսենք դարձել Անուշին, Անուշ, ձեր կոչը բոլոր այն ծնողներին, ում երեխաները փոքր-ինչ տարբերվում են, հա, այսպես ասենք, այլ երեխաներից, հասարակությունից, ձեր կոչը այդ ձեր օրինակով եւս մեկ անգամ կցանկանայի, որպեսզի դուք ձեր խոսքը հնչեցնեիք եւ դիմեիք այն ծնողներին, ովքեր դեռ ամաչում են, դեռ փորձում են թաքցնել իրենց երեխայի խնդիրը հասարակությունից։ Այո, թող լսեն բոլոր ծնողները եւ հասկանան, որ իրանց երեխային, որ իրանք կարող են տալ, ամենակարևորը դա իրանց սերն է, մեծ սերն է, որ կարող են տալ, երեխան առավելագույնս զգում է այդ սերը եւ եթե դա իրոք ծնողը կարողանում է փոխանցել, փոխանցում է, դրսևորվում է տարբեր ձևերով եւ թող չմտածեն, եթե իրանց երեխան հաշմանդամ է, ուրեմն նա պիտի լինի անվասայլակի վրա, նա պիտի լինի ամբողջությամբ տանը, երբ զրկված լինի իրեն ընձեռված բոլոր հնարավորություններից։ Տեսնում ենք, որ արդեն այս ամեն ինչ զարգանում է եւ այս զարգացման բարձր տեխնոլոգիաների դարաշրջանում ամեն ինչ է հնարավոր է երեխաներին կազմակերպել եւ ներառել այն ձևով, որ երեխան էլ կարողանա իր մասնակցություն ունենալ։ Եթե նա չի կարողանում քայլել, նա կարողանում է լավ լսել, ունի բացարձակ երաժշտական լսողություն, իմ հանձինս իմ Արենի, երբ որ ինքը լսում է, կարողանում է վերարտադրել երգը, երգի դասի ժամանակ ինքը բոլոր երեխաների հետ հավասար երգում է։ Ուրեմն պետք է ծնողը կարողանա տեսնել այդ երեխայի իր ուժեղ կողմերը եւ զարգացնել։ Սպորտում էլ է, չէ՞, պես երբ որ կարողանում ես սպորտսմենին իր մարզիչը զարգացնում է ուժեղ կողմերը, որպեսզի կարողանա առավելագույնս հաջողության հասնել։ Երբ որ յուրաքանչյուր ծնող կգիտակցի սա, կգիտակցի իր երեխայի առանձնահատկությունները, ոչ թե անկարողությունները, ուրեմն մեր հասարակությունը կունենա զարգացած, կրթված մի արժեհամակարգ, որտեղ հաշմանդամություն ունեցող երեխան զրկված չէ իրեն ընձեռված այն բոլոր հնարավորություններից, ինչը որ ունեն մնացած առողջ երեխաները։ Ես ուզում եմ որպեսզի կարճ յուրաքանչյուրը ձեզանից մեզ ասի հաջորդ քայլի մասին, տեսակապը ժամանակ առ ժամանակ ընդհատվում է նոյեմբերյանի հետ, Լուսինե, կխնդրեի որպեսզի ասեք այ տարածքային այսպես, հա, Հույսի կամուրջի գրասենյակի որպես տնօրեն հաջորդ քայլը ո՞րն է, որ պետք է իրականացնեք։ Պիտի գնանք մեր կարողությունների հետևական զարգացման ճանապարհով, որովհետև այո, մարդկային կարողությունները, հնարավորությունները չունեն սահմաններ, հետևում են մնացել կարծրատիպային, վերաբերմունքային խոչընդոտները, այլևս մենք գիտակցում ենք, որ ներառական որակյալ կրթության կազմակերպումը մեր դպրոցներում այլընտրանք չունի, սա կրթության կազմակերպման մի ձև է, որը այսպես մեծ մարդասիրական արժեքներն է կրում իր ակունքներում եւ որ ներառական կրթության կազմակերպումը մեծապես մի նոր անելիքների դաշտ է բացում ուսուցիչների, մանկավարժների համար զարգացնելու իրենց կարողությունները, կարողանալու մատուցել ուսումնական նյութը ոչ թե գրեթե բոլոր կամ մի քանի երեխաների, այլ առհասարակ բոլոր երեխաների համար եւ այստեղ պիտի ասենք, որ այո
ներառական կրթությունը բերելու է կրթության որակի շեշտակի բարելավմանը, որովհետև ներառական կրթությունը դա կոչ է կազմակերպելու մատչելի, որակյալ, հասանելի մասնակցային կրթություն յուրաքանչյուր երեխայի համար։ Այսինքն անելիքները շատ են այդ առումով։ Այո, եւ այդ առումով կրթության այս տեսակից շահելու են բոլոր երեխաները։ Մենք այո գնալու ենք հետևողականորեն մեր կարողությունները զարգացնելու, մեր կրթությունը բոլոր երեխաների կարողություններին եւ կարիքներին արձագանքող դարձնելու ճանապարհով։ Տիկին Հակոբյան, ձեր դպրոցում իրականացվելիք հաջորդ քայլի մասին շատ կարճ կխնդրեմ, մի քանի վայրկյան ունենք։ Կրթության իրավունք ունի յուրաքանչյուր ոք, որակյալ կրթության իրավունք ունի յուրաքանչյուր ոք, եւ մենք պետք է ապահովենք այդ կրթությունը մեր բոլոր սովորողների համար։ Իհարկե անելիքները շատ են, ինչպես արդեն նշեցի, եւ համարել ներառական կրթության գործընթացի ավարտ դեռ վաղ է։ Մենք դեռ կանդրադառնանք մեր հետագա թողարկումներում, դարձյալ կխոսենք Տավուշի մարզում իրականացվող ծրագրերին։ Այսօրվա համար ուզում շնորհակալություն հայտնել, ես հիշեցնեմ մեր ունկնդիրներին տեսակապի օգնությամբ հեռավար տարբերակով ես զրուցում էի Հույսի կամուրջի նոյեմբերյանի գրասենյակի տնօրեն Լուսինե Անտոնյանի, Այրումի միջնակարգ դպրոցի տնօրեն Արմինե Հակոբյանի։ Մեր զրույցին նաև մասնակցեց 7-ամյա Արենի մայրիկը Անուշ Հարությունյանը։ Շնորհակալ եմ, հաջողություններ եմ մաղթում։ Հանրային ռադիոյի եթերում ապրել եւ սովորել միասին շարքի հերթականներ ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։